Noiembrie 15-17-ը Moscova-i tun mșakutagortsararakan kentronum kayatsav Kirtutyun yev kariera Expo 2011-12-erort michazgayin masnagitatsvats tsutsahandesa, vorin bazmativ arachatar kirtakan hastatutyunneri et miasin masnaktsum er nayev CIS michazgayin kirtakan khorhurt-e. Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության նախարար Արմեն Աշոտյանին և Վիվասել MTS-ի գլխավոր տնօրեն Ռալֆ Հիրիկյանին միջազգային կրթական խորհրդի աշխատակիցները հանգամանալիս ներկայացրեցին իրենց կողմից առաջարկվող բազմաթիվ ծրագրերն ու կազմակերպվող ուսուցումը։ Շարունակ կազմակերպության տաղավարին էին մոտենում CIS միջազգային կրթական խորհրդի առաջարկներով հետաքրքրվող բազմաթիվ այցելուներ։ Այցելուների մեջ բավականին շատ էին արդեն իսկ արտերկրում ուսանած սովորողները։ Այս ամառ երկու շաբաթով գնացել եմ Ֆրանսիա, Լիոն քաղաքը, ամառային դպրոց ֆրանսերենը զարգացնելու համար։ Շատ գոհ եմ մնացել, այդ երկու շաբաթը ինձ շատ-շատ բան տվեց, շփումը, դասերը, գոհ եմ վերադարձել, շատ լավ էր։ Լյոն բլո ինտերնասիոնալ, դա ամառային դպրոցը, ոչ միայն ամառայինը, ինքը աշխատում է ամբողջ տարվա ընթացքում, ընդունում է տարբեր ուսանողներ, տարբեր քաղաքներից։ Ես համագործակցում եմ CIS ընկերության հետ, իմացել եմ այդ ընկերության մասին իմ ծանոթի միջոցով, որովհետև ինքը անցած տարի, անցած ամառ գնացել է Անգլիա, անգլերենը զարգացնելու համար։ CIS-ը օգնեց և իրանց շնորհիվ ստացվեց ամեն ինչը։ Այդ երկու շաբաթը ոչ միայն լեզուն զարգացրեցին, այլ ես կարողացա այդ երկու շաբաթվա ընթացքում ծանոթանալ Ֆրանսիայի հետ, ֆրանսիական կուլտուրայի հետ։ Եթե ստացվի անպայման, ուզում եմ CIS-ին դիմեմ և արդեն գնամ Անգլիա կամ Ամերիկա իմ անգլերենը զարգացնելու համար, բայց արդեն ավելի երկար ժամանակահատվածով։ CIS միջազգային կրթական խորհուրդ մասնագիտական դաշտում կայանալու ձեր լավագույն հնարավորությունը։